Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարմարդության բարձես, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին, երևի սկսենք այս հարցից։ Չնայած նրան, որ Նիկոլ Փաշինյանը անդդեմ խոսվում է խաղաղությունը, ուզում հաստատել խաղաղության պայմանագրի, խաղաղության խաչմերուկի մասին է խոսում, միևնույն է, մենք տեսնում ենք, որ Շնամին շարունակում է իր գործունեությունը, այն է տարբեր պահերի կրակոցներ սահմանի ամբողջ երկայնքով, օրերս ունենք հերթական վիրավորը, այլ չենք ուսում այն մասին, որ գերության մեջ ինչքան զինծառայողներ ու Արցախի քաղաքական ու ռազմական էլիտան է գտնվում։ Խնդրեմ ձեր խոսքը այս մասով, համացեք։ Բարև ձեզ, հարգելի Մարիամ, ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, խաղաղության օրակարգ թշնամու հետ չի կարող լինել։ Դա Նիկոլ Փաշինյանի հերթական մանիպուլյացիան է, հասկանում եք։ Թշնամու հետ խաղաղություն կարող է լինել միայն զենքի ուժով։ Ալիևը լավ հասկանում է, որ այսօր Նիկոլը չոքել է։ Ուղղակի ինքը լավ հասկանում է, որ Հայաստանի իշխանությունը իր դեմ կզած իշխանություն է։ Իհարկե նա ամեն ինչ անելու է, ինչքան կարող է շատ վերցնի, թե Սյունիքի միջանցքի հետ կապված, թե ասենք Վարդենիսի հատվածից, թե Երասխի հատվածից եւ այլն։ Այո, ցավոք սրտի մենք ունենք հերթական վիրավորը, մեր տղաներին այնտեղ դատում են, տանջանքների մեջով են անցնում, ու ոչ մի խաղաղության օրակարգ, ինչպես Նիկոլն է ներկայացնում հասարակությանը, ժողովրդին, չկա ու չի կարող լինել։ Նիկոլը երևի մոռացել է, որ Ալիևը այն հերթական ցինիկ ու միակ երկրի ղեկավարն էր, ով 44 օրյա պատերազմից հետո բացել էր թանգարան մեր զոհված ազատամարտիկների կապված։ Այն ցինիկն էր ու միակը, աշխարհում նման դեպք երբեք չէր եղել։ Ինչ խաղաղության օրակարգ, երբ անընդհատ Ալիևը հոխորտում է, իսկ Հայաստանի իշխանության կողմից ոչ մի պատասխան ու չի կարող լինել, որտեղ Նիկոլը պարզ ասեմ, էլի ժողովրդի լեզվով ասեմ, փալաս է, նա կազած է, նա չի կարող։ Թշնամու հետ կարող է լինել միայն մեկ դեպքում, երբ շատ արագ, րոպե շուտ ազատվենք թշնամու դեմ կզած իշխանությունից, երկրի ղեկին ունենանք հայրենասեր, ազգասեր, տղամարդ, ղեկավար ու ազգովի, լուծենք այդ հարցը, մենք ինքներս պետք է հարձակվենք։ Նիկոլը ամեն ինչ արեց, որ հարևան պետությունների հետ, դաշնակից հարևան պետությունների հետ հարաբերությունները վատացնի։ Պարս տեսնում ենք էլի, այսօր Ռուսաստանն էլ մեզնի ձեռք քաշել, չի բացառում նաև պարսիկն էլ երեսթեքի մեզանից, ոչ մինչև հիմա ասենք օգնում է։ Դու գիտեք, որ Պարսկաստանը ցանկացած վարկյան պատրաստ է Հայաստան զորք մցնի։ Ես հանդիպել եմ շատերի հետ, խոսել եմ, հիմա անուններ չտամ, ասենք ում հետ, իրենց ազգի ներկայացուցիչներից մարդիկ պատրաստ են, իրենց նախագահ, Պարսկաստանի նախագահ պատրաստ է զինված զորք մցնել Հայաստան, բայց Հայաստանի իշխանությունները թույլ չեն տալիս, որովհետև մեզ դա լավ պարզ է, Մարիամ ջան, ինչի չեն թույլ տալիս, հասկանում եք։ Ես չեմ հավատում այդ խաղաղության օրակարգին, չի լինելու խաղաղության օրակարգ և լինելու է պատերազմ։ Ամենաուշը գարնանը լինելու է նորից պատերազմ։ Մենք բոլորս լավ գիտենք, հերթական անգամ կրկնեմ, այն ինչը Նիկոլը չի կարում էլ խոսքով տա, պայմանավորված պետք է տանի պատերազմի և տանի պայմանավորված պարտության, ազատամարտիկներին չզինելով, կամավորական ջոկատներին չզինելով, զինվորին թողնելով տետատետ միայնակ թշնամու հետ, լավ գիտակցելով, որ զինվորին պետք է օգնություն, այդ օգնությունը ազատամարտիկներն են, տեղանքը լավ ճանաչողները, փորձառուները, ինքն էլ ամեն ինչ անելու է զինվորին զրկել դրանից, որպիսի հետո ունենա ինչ ասի իր ժողովրդին, որ ստորագրեցի կամ տվեցի, փրկեցի, ինչպես 44 օրյային էր այդ լոլոները կարդում, ստորագրեցի կապիտուլյացիա, 25,000 զինվորի կյանք փրկա,
Արադուսկի չկարած իր 113 մեր գերիներին հետ վերադարձնես, դու ոնց կարաս զինվորի կյանք փրկես, դուք մենակ զինվորի կյանք կարաք, ուտեք, եռաբլուրը բերե հասցրել եք արդեն չուտ լինի ավտավազան, դուք ոնց կարաք ինչ-որ մեկի կյանքը փրկեք այդ փալասներ, ես չեմ ավտում, այրան ջան, չկա նման բան, չի կարող լինել, ինչ խաղաղության օրակարգ, խաղաղության օրակարգ թշնամու հետ, ադրբեջանցու հետ չի կարող լինել, մեն զենքի ուժով, երբ զենքը դնում ես, գլխին այդ ժամանակ այո, ես լավ հիշում եմ էլ այն ժամանակ ասենք 90-ականներից հետո, հրաման էին տալիս, ասում էին թուրքը մի հատ կրակումա տասատ պատասխանեք, իսկ հիմա ասում է կրակումա հարձակվել, ես չեմ հարձակվելու, ես չեմ խփելու, բա ինչ ես անելու, թողնելու ես գամ կոտոր է, չկա նման բան, մայրամ ջան, ցավոք սրտի։ Հետևաբար մեր հանրությունը ինչու է այս ամեն ինչը հանդուրժում, ինչու է անտարբեր այս ամեն ինչին, ինչու է անտարբեր Արցախի կորստին։ Ասեմ ձեզ, նայեք, նոյեմբերի 9-ից ես անձամբ գտնվում եմ փողոցում պայքարի մեջ, նոյեմբերի 9-ի գիշերվանից։ Հանրությունը այսօր պատրաստա, ոտքի էլ դուրս գա, ամեն ինչ էլ ծայրահեղ գնա, բայց քան ինչ որ մենք ունենք, ես ասելու եմ ոնց կա, ներկայիս ընդդիմությունը, Նիկոլը դեռ երկար է մնալու, քանի անգամ ասենք մեր ժողովուրդը, մեր ազգասեր, հայրենասեր ընթասիբով քաղաքացիները ինքնաբուխ դուրս եկան փողոց, հիշացնում եմ, անցած տարի սեպտեմբերյան երրորյան երբ եղավ, Իշխանասարից մենք ջոկատով եկանք, հասանք ազգային ժողովի դիմաց ինքնաբուխ երևի 67-70 հազարից ավել մարդ էր հավաքվել, հիշեցնեմ վերջին դեպքերը, երբ ինքնաբուխ ժողովուրդը դուրս էին եկել, հասկանում եք, ներկայիս ընդդիմությունը ամեն ինչ անում է դրա համար, որ փողոցային բոլոր շարժումները տաշեն, մաշեցնեն, հենց հիմա էլ այսօր էլ օրինակը վերցնենք 50-60 հազար հոգի մարդ դուրս գա փողոց, արագ հայտնվելու են ընդդիմության պիկապները, դինամիկները, կուզովները բարձած ու սկսեն հայտարարել, ժողովուրդ ջան, գնանք, ժողովուրդը անելիք ունի, ժողովուրդը այսօր չունի, չի տեսնում այն առաջնորդին, ով իրոք կկանգնի իրենց հետ ու մինչև վրդ դատալվը կգնա, քանի անգամ խաբեցի։ Լավ, այդ դեպքում ինչու է անհաղորդ Արցախի կորստին, այսինքն ինչու չի վավելում նույն Գեղարքունիքի մարզի բնակիչը, Տարուշի մարզի բնակիչը, ինչու այս մարզերը մոգրեց շեշտում, որովհետև հենց այդ մարզերի այսպես նշված ապրելակների մասին է խոսքը, որ ադրբեջանցիները գալելու հաստատվեն։ Մոտ օրերս նայեք, ես Սյունիք է, չէ, շուշուտ գնում եմ, գալիս եմ, հանդիպում եմ, թե մեր ազատամարտիկներին, անցած տղաներին, թե ասենք տեղի բնակչությանը, նույն էլ ասենք Եղարքունիքի հատվածից, նորից եմ ասում, Մարիամ ջան, մարդիկ պատրաստ են դուրս գան, բայց ում խոսցնում ես, ասում ա դուրս գանք ինչ, էլ ես գալու եմ, ընդդիմությունը գալու եմ, մաշեցնեն երկու երեք օր, էսյան տան, էյան տան, գնանք ես փողոցը փակենք, գնանք են փողոցը փակենք, անիմաստ ասում ա հելնենք, ինչ անենք, հասկանում եք, հլը մետ նայենք էլի վերջին իրադարձություններից հետո քանի հոգի բռնված ունենք, որ հենց հիմա այդ մարդիկ նստած են, միտինգների տեղից հավաքել տալ են, ու հարյուրավոր մարդիկ էլ հենց հիմա դատական պրոցեսների մեջ են, այսօր մարդիկ էլ չեն հավատում ոչ մեկին, սկսած հայրենիքի փրկության շարժման ժամանակ, ինչքան մարդ էինք հավաքվել, դրանից հետո պարոն Վանեցյանը կազմակերպեց, դուրս եկավ փողոցը, բոլորս հավաքվեցինք, թե ութի կունք էինք, արագ եկան, տեղափոխեցին Ֆրանսիայի հրապարակ, մաշեցին, տաշեցին, ու այդպես անընդհատ, մարդիկ է, հասկանում եք, ոչ մեկին չեն հավատում, այդ առաջնորդից, հետևաբար պետք է, եթե իմ անձնական կարծիքն եք ուզում, ես ասեմ ձեզ այսպես, մենք պարտավոր ենք, ազգասեր, հայրենասեր ժողովուրդս, ինքնաբուխ դուրս գանք ոտքի, ընդդիմությունից ոչ մեկին թույլ չտանք մոտենա, ու մոտենա մռութը ջարդելով էլ լարենք հետ տեղից, ոչ մեկն էլ չնեղանան, բոլորն էլ ինձ լավ են ճանաչում, ես էլ իրանց,
Մեջները կան, այո, կան, հայրենասեր, ազգասերներ կան, բայց թիմով երբ նայում ես, ասենք ես ռեզուլտատ չեմ քաշում։ Կարող են արդեն։ Ես մտածում եմ, այո, ժողովուրդը հենց հիմա էլ է, պատրաստ դուրս գա փողոց։ Ում խոսացնում ես, դա է ասում։ Մենակ ընդդիմությունը չէր եւ այնտեղ։ Էլի չգան, բեմերը դնեն, միկրոֆոնները գործեն։ Դե, ասում եմ, արդիկ նաեւ ջրավացին շատ շատերին շատ շատերին Մարիամ ջան, ես անձամբ եմ ճանաչում, ու այս 3 տարուց ավելա այդ մարդիկ փողոցում պայքարի մեջ են, ու նույն կերպ հենց հիմա են պատրաստ դուրս գան, որից մեկն էլ անձամբ ես 24 ժամյա ռեժիմով պատրաստ եմ դուրս գան պայքարի, հանուն իմ հայրենիքի, հանուն իմ զինվորի, հանուն իմ սահմանի, հանուն իմ ժողովրդի։ Բայց նորից էլի պետք է գան, մարդկան սկսեն տարանջատել, կեսին տանել Ամիրյանի խաչմերուկ փակել, կեսին տանել Խանջյանի խաչմերուկ փակել, իրենք մտածում են ինչ դրանով ռեզուլտատ են հասնելու, իհարկե ոչ։ Ես հասկանում եմ, շատ շատեր այսօր Հայաստանի Հանրապետությունում իրենց բիզնեսների գերին են, իրենց փողերի, իրենց ունեցվածքների գերին են, դրա համար ուրիշ տարբերակ իրենք չունեն, բայց դա չի նշանակում, որը մենք էլ չունենք, մենք ունենք տարբերակ։ Ես իմ կարծիքն եմ ասում, պետք է ինքնաբուխ հավաքվենք, դուրս գանք փողոց, շատ արագ կազմակերպենք, թույլ չտանք ընդդիմությունից ոչ մեկին, պահեստազորի սպաներից, անցած տղաներից, մեր վետերաններից, մի հատ խումբ, իմենը, պատերազմ անցած, հա, ասեմ ես բարը, կրված տղաներից պետք է կազմովի մի հատ խումբ, ժամանակավոր կառավարություն, ուրիշ ոչ մեկին, ոչ մի պոլիտիկի պետք չի ընդեղ թույլ տալ, ծեմբոլի առավելից արկածախնդրությունը հաշվի առնելով, թե մենք ինչ վիճակում ենք, այո, մենք, այո, այո, ու այդ տղաներից կազմվի խումբ, միանձնյա, միանձնյա կառավարություն այսօր մեզ պետք չի, որովհետև մենք իրոքի չունենք, մենք չունենք այսօր այն մարդը, ում հավատանք, ում վստահ ենք, որ կարող ենք այդ մարդու հետևից գնալ, շատերի հետևից ես 3 տարում գնացինք, ռեզուլտատը մենք տեսանք, Նիկոլը ոնց մնումա, մնացել ատենցել, մնումա, ոնց տվելա ատենցել, տալիսա ու մարսումա, ու նույն էլ քպն, ամեն ինչ անում են ու մարսում են, այո, ու մարսելու էլ են, ինչքան մենք ունենք ներկայիս ընդդիմությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։